Galatasaray tuhutu sertmenk orenki yev şnorki tesankunic menk Romeyatsis tuhutu Yebrayatsis tuhutu sertelen hima hntire vorne hntire sa e vor menk ditarkmenk perkutyan varthapetutyan tesankunic inchu enk sa sheshtum vor etev yerpor voroshnerin asumen menk shnorki takenk myusnerin el megadrum en te irenk orenki taken. Մենք պիտի փորձենք հասկանալ ինչ է նշանակում օրենքի տակ լինել եւ շնորհքի տակ լինել։ Ովքեր են փրկված օրենքի տակ լինողները, թե շնորհքի տակ լինողները։ Մենք հռոմեացի Ջեբրայացի թղթում մանրամասնորեն ուսումնասիրեցինք փրկության վարդապետության տեսանկյունից եւ եկանք այն համոզման, որ օրենքի գործերով ոչ ոք չի կարող արդարանալ եւ Աստծո արչեւ չի կարող օրենքը որևէ մարդ կատարել։ Եվ ահա մենք շարունակում ենք Գալատացի թղթում հրեաների եւ հեթանոսների առնչությունը Աստծո օրենքի այս տեսանկյունից։ Արդյոք հրեան, որ փորձում է Աստծո օրենքը պահել, արդյոք ինքը շատ ավելի ընտրյալ է Աստծո աչքին, քան հեթանոսը։ Եվ արդյոք հեթանոսը պարտավոր է անպայման հրեա դառնալ, այսպես ասած, հրեայի օրենքներով ապրել, որպեսզի փրկվի։ Ահա այս հարցերը Գալատացի եկեղեցում իրենց տեղում չէին, այն եկեղեցին, որ Պողոս Առաքյալն էր հիմնել, եւ իրա բացակայության ժամանակ ներս էին մտել առաքյալներ, այսպես կոչված, որոնք խախտել էին Գաղատացի եկեղեցու մեջ եղած Աստծո շնորհքի տակ գտնվող Աստծո զավակների ներդաշնակ կյանքը։ Առաքյալը 4-րդ գլխի վերջում ասում է. «Սրա համար եղբայր, աղախնի որդիք չենք, այլ ազատի»։ Հագարի օրինակը ինքը բերում է Պողոս Առաքյալը, և հետո ցույց է տալիս նաև, ինչու՞ չէ, նաև ասենք Սարայի օրինակը, և համեմատություն անելով բերում նրան, որ մենք Սարայի զավակները չենք, այլ խոստման որդիներն ենք, և որովհետև խոստման որդիներն ենք, իսկ խոստմունքը տրվել է ազատին և ոչ թե Սարային, ուստի կարելի է այսպես պարզ ասել, որ մենք ազնվականի որդիներ ենք, ազատի որդիներ ենք և ոչ թե Սարաների։ Եվ Պողոս Առաքյալը ներկայացնելով, որ քանի որ ամենքս Քրիստոս Հիսուսում ազատի որդիներ ենք դարձել, ուստի պետք չէ, որ մեր վրա մենք կրենք ծառայության լուծը եւ օրենքը, որ հիմնականում ծառայության լուծի տակ գտնվողների համար էր տրված, պետք չէ, որ այդ օրենքի լուծը նորից մեր վրա կրենք, ամբողջ հինուխտի օրենքի լուծը։ Ուրեմն ինչից է Քրիստոսը մեզ ազատել։ Քրիստոսը մեզ ազատել է հինուխտի օրենքի բոլոր ըմպարտականություններից, որոնցով մարդը պիտի աներ, որովհետև գրված է օրենքը կատարողը պիտի դրանով ապրեր։ Եվ որովհետև օրենքը ոչ մեկին արդար չէր անում, եւ Եբրայեցի թուղթն ասում է, որ օրենքը ոչ մեկին կատարյալ չէր կարողանել, ուստի դրա համար է մեջտեղ եկավ նոր ուխտը, նոր կտակարանը։ Եթե հին ուխտի օրենքի շրջանակներում մարդը կարողանար արդարանալ, ապա նոր կտակարանի կարիքը չէր լինելու, եւ դրա համար Աստված իր որդին ուղարկեց, օրենքի տակ մտավ Հիսուս Քրիստոսը, օրենքը մեր համար կատարեց, որպեսզի Քրիստոսի կատարած այդ օրենքը կատարած փաստը մեր համար խաչի վրա բացարձակապես իրականություն դառնա, որ մեկ զոհով ինքը հավիտենապես մեզ ազատեց հին մարդուց, մեղքի գերությունից, եւ մենք այսօր Քրիստոսի օրենքի տակ մտնելով, օրենքի գործերը կատարելով, նրա այդ գործերին հավատալով ինքներս արդարանում ենք։ Ուրեմն արդարանում ենք հավատքով եւ ոչ թե մեր գործերով։ Արդարանում ենք հավատքով, եւ մենք հետագայում կտեսնենք, որ Հակոբոս Առաքյալը երկրորդ մասը կներկայացնի։ Շատ գեղեցիկ շարունակություն ունենք Հակոբոս Առաքյալի թուղթն ենք հաջորդը սերտելու, որտեղ նշված է լինելու, որ մենք հավատքով, եթե արդարացել են Քրիստոսի շնորհքով, ապա դրա ապացույցը պիտի լինի այն գործերը, որ մենք սկսում ենք արդեն անել հավատքով։ Այնպես որ օրենքը դարձյալ կատարվում է, բայց օրենքի ո՞ր կետերն է կատարվում, ոչ թե ծիսական մասն է կատարվում, այլ օրենքի մեջ եղած արդարությունը, չէ՞ որ օրենքն էլ հոգևոր է։ Պողոս Առաքյալն ասում է, օրենքն էլ հոգևոր է, բայց ես մարմնավոր եմ։ Ես մարմնի մեղքի գերությանը գերի եմ, բայց օրենքը հոգևոր է, ես մարմնավոր։ Ուստի որպեսի հոգևոր օրենքը կատարվի, ես պետք է հոգևոր դառնամ։ Կրկնում եմ եւ խնդրում եմ, սա ուշադրել լսեք եւ գրեք անգամ։ Որովհետեւ Պողոս Առաքյալն ասում է, օրենքը հոգևոր է, ես մարմնավոր։
Ոստի որպեսի ես կարողանամ օրենքը կատարել, ես էլ պիտի հոգևոր լինեմ։ Եվ Քրիստոսը եկավ, որպեսի մեզ հոգևոր դարձնի։ Եվ հոգով է, որ մենք կարողանում ենք Աստծո հոգու ներգործությամբ, որ կարողանում ենք սիրել իրար, եւ 10 պատվիրաների մեջ կարող ենք հիմա գնալ արդեն։ Եվ մենք Սուրբ Հոգու ներգործությունը մեր կյանքում թույլ տալով, հոգևոր մարդիկ դառնալով, արդեն իսկ մեր կյանքում օրենքը կատարվում է։ Մենք ոչ թե վազում ենք արդեն օրենքը կատարելու ետևը, այլ մենք վազում ենք ինչի ետևը։ Աստծո հոգուն հնազանդելու ետևը։ Փարտիրոջս համար, սա տարբեր բաներ են։ Մենք ոչ թե ջանք ենք անում օրենքը կատարելու, մենք ջանք ենք անում Քրիստոսին հնազանդելու։ Երբ որ մենք հնազանդում ենք, Սուրբ Հոգին մեր մեջ օրենքի կատարումը արդեն մեջ է բերում։ Երբ որ մենք հնազանդում ենք Քրիստոսին, Սուրբ Հոգին մեր մեջ խանդաղակատ ձևով խնդություն եւ ուրախություն է առաջացնում մեր մեջ եւ մղում է հոգեվոր բաների մեջ։ Այս սա է շնորհքի արդարպետության ընկալումը։ Երբ մենք ասում ենք շնորհքի տակ ենք, մենք պիտի ապացուցենք, որ հոգեվոր մարդիկ ենք։ Մենք պիտի ապացուցենք, որ մենք լսում ենք Աստծո հոգու ձայնը եւ առաջնորդվում ենք իրանով, սիրելիներ։ Այսքանը պարզ եղավ, չէ՞։ Ուրեմն մեզ Տերն ազատել է այն մարմնավոր զգայթակղությունից, որ ես փորձում եմ մարմնով հոգևոր բաներ անել։ Դա անհնարին է։ Եվ Պողոս Առաքյալը Հռոմեացի թղթում բազմաթիվ անգամներ ասում է, ես գտնում եմ իմ մեջ մեկ ուրիշ օրենքի մարմնի անդամների մեջ եւ կամենում եմ բարին անել, չարը մոտս կա։ Եվ վերջում Աղակում ասում է, ով ինձ կազատի այս մարկանացու մարմնից։ Ուրեմն այդ մարմինը քանի դեռ ինքը ուժեղ է, քանի դեռ կենթանի է, ինքը թույլ չի տալու, որ ես հոգով գնամ։ Դրա համար գրված է, հոգով գնացեք եւ մարմնի գործերը պիտի չանեք։ Դրա համար հոգին մարմնին է հակառակ, մարմինը հոգուն, եւ այս պայքարը կռիվը կա։ Ուստի, եթե դու մարմնով ես առաջնորդվում, ուրեմն դու ծառայության լծի տակ ես դեռ։ Մեղքի իշխանության տակ ես, քո մարմնի մեջ մեղքի մահվան օրենքն է ապրում։ Բայց եթե դու հոգով մարմնի գործերը սպանում ես, արդեն դու հոգևոր անձ ես, եւ քո հոգևոր անձ լինելը գերիշխում է քո մարմնին, որ Հռոմեացի 6:6-ն է կատարվել։ Որն է դա։ Զայս գիտնանք, որ մեր հին մարդը խաչվեցավ, որ մեղքի մարմինը խափանվի։ Ահա սրանք մենք դիտարկել ենք փրկության վարդապետության տեսանկյունից, եւ հիմա Պողոս Առաքյալը Գալատասների եկեղեցուն հանդիմանելով, արդ այն ազատությունով, որ Քրիստոսը մեզ ազատեց, հաստատ կացեք եւ դարձյալ ծառայության լծի տակ մի մտնեք։ Եկեղեցու պատմությունը ընդհանրապես միշտ են մարդիկ են գրել, եւ այդ եկեղեցու պատմությունը մարդկանց կողմից շարադրված լինելով շատ բան անտեսվել է, որովհետեւ այդ եկեղեցու պատմությունը գրողները առաջի դարի այն հոգին, որը առաջնորդել է Պողոսին, չի առաջնորդել իրենց, որպեսի ճշմարտություններ մեզ հաղորդվեն։ Խոսքը կոնկրետ գնում է այն մասին, որ Պողոս Առաքյալի ողջ խոսքի իմաստը սա է. նոր կտարկարանյան հավատացյալը, աշակերտը, Սուրբ Հոգով առաջնորդվողն է։ Բայց քանի որ Սուրբ Հոգով առաջնորդվելը հնազանդություն է պահանջում Աստծո նկատմամբ, ոչ բոլոր քրիստոյաներն են սա հասկանում եւ ցանկանում, որովհետեւ իրենց մարդկայինը պիտի զիջեն, իրենց անձնականը պիտի խոնարհվի, եւ դրա համար մեջտեղ է մտնում կրոնը։ Ահա թե ինչու Պողոս Առաքյալը անընդհատ ուղում է մեզ հոգով ապրելու։ Դժբախտաբար առաջի դարից հետո, երկրորդ, երրորդ եւ հետագա դարերում սա ընդհանրապես բացակայեց հավատացյալների կյանքից, եւ մարդիկ բավարարվեցին միայն ասենք ինչ-ինչ կետերով, Աստծո խոսքի ինչ-որ գիտելիքներով, բայց Աստծո Սուրբ Հոգին աստիճանաբար մերժվեց եկեղեցիներում։ Հիմա Պողոս Առաքյալը այդ պայքարն է տանում, որպեսզի Աստծո Հոգին հանկարծ չլքի Գաղատիան, չլքի Գաղատիայի եկեղեցին։ Երբ կարա Աստծո Հոգին Գաղատիայի եկեղեցին կամ որևէ եկեղեցում չգործել։ Գաղատիայի կամ որևէ եկեղեցում Սուրբ Հոգին կարող է չգործել այն դեպքում, երբ որ մարդիկ կատարելապես իրենց հոգևոր կյանքը Սուրբ Հոգու ձեռքը չեն հանձնել։ Արդային ազատությունով, որ Քրիստոսը մեզ ազատեց, հաստատ կացեք եւ դարձյալ ծառայության լծի տակ մի մտեք։ Ուրեմն Տեր Հիսուս Քրիստոսը մեզ ազատել է ծառայության լծից։ Ինչի ծառայության լծից։ Առաջինը մենք մեղքի գերի էինք, մեղքի ծառայ էինք, իսկ մեղքի վարձը մահ էր, եւ մեղքի ծառա լինելով հանդերձ մենք դատապարտված էինք մահվան, բայց Քրիստոսը եկավ եւ մեզ այդ ծառայությունից մեղքի ազատեց իր մահով։ Խաչի վրա մեր հին բնությունը
սպանելով, այսպես ասած։ Ահա ես Պողոսս ասում եմ ձեզ, որ եթե թլպատվիք, Քրիստոսը ձեզ օգուտ չի անիլ։ Խնդրեմ, հիմա եկեք մի հատ այս հարցը նայենք, թե ինչու Պողոսն ասում է, որ թլպատությունը, որ Գաղաթիայում այդ վարդապետությունը մուտք էր գործել, դա չկար Պողոսի քարոզչության ժամանակ, երբ եկեղեցին հաստատում էր ինքը, դա հետագայում առաջացավ, ինչու այս թլպատությունը հետագայում Գաղաթիա, որ մուտք գործեց, եկեղեցու համար չարիք դարձավ։ Ինչու իբր այս օրենքի կատարումը, որ նոր քարոզիչները Պողոսի բացակայության ժամանակ եկել էին Գաղաթիա եւ ասում էին՝ «Մի՛ չթլպատվեք, չեք փրկվելու»։ Ինչու սա եկեղեցու առաջնդացի դեմն առավ։ Պողոս առաքյալն ասում է, որովհետեւ դուք չեք հասկանում, որ երբ որ դուք թլպատվում եք, ըստ էության օրենքն եք կատարում, թլպատվելուց հետո դուք մտնում եք ծառայության լծի տակ, որովհետեւ թլպատությունը նրա համար է, որ դուք ծառայեք արդեն օրենքին։ Եվ այստեղ այս հարցն է առաջանում, բայց չէ՞ որ Աստված Աբրահամին տվավ առաջին պատվիրանը, որ պետք է ինքը թլպատվեր եւ իր անդոցիները, իր տան բոլոր անդամները, որ պետք է թլպատվեին, եւ սա Տիրոջից հրահանգ էր ստացվել։ Եվ ահա հրեաները մի մասը ծածկում էին, փարիսեցները հատկապես, Աբրահամով պարծենում էին, բայց Պողոս առաքյալը բացահայտում է նրանց պարծանքի սին եւ փուչ լինելը, ցույց տալով, որ նրա Աբրահամի արդարանալը թլպատվելու մեջ չէր։ Աբրահամի արդար հայտարարվելը իր թլպատվելովը չէր, որ ինքը Աստծո կամքը կատարեց թլպատվելով։ Ռոմեացիից երկրորդ գլուխ բացարեք 25-րդ խոսքից եւ տեսնենք, թե Պողոսը ինչ է ասում այս իրադարձության վերաբերյալ։ Արդ թլպատությունը շահավոր է, թե որ օրենքը պահող ես, ապա եթե օրենքի դեմ հանցավոր ես, քո թլպատությունը անթլպատություն եղավ։ Բայց թե որ անթլպատությունն օրենքի իրավունքները պահի, չէ՞ որ նրա անթլպատությունը թլպատություն կհամարվի։ Եվ իբնե անթլպատությունը օրենքը կատարելով կդատապարտե քեզ, որ գրով եւ թլպատությունով օրենքի դեմ հանցավոր ես, որովհետեւ նա չէ հրեա, որ դրսի երովիթով է, եւ այն չէ թլպատությունը, որ մարմնով դրսի երովիթով է։ Այն նա, որ ծածուկ հրեա է, եւ սրտի թլպատությունը հոգով, եւ ոչ թե գրով, որի գովասանքը ոչ թե մարդկանցից է, այլ Աստվածանից։ Հաջորդ 4-րդ գլխում Պողոս առաքյալը բացահայտում է թլպատության շահավոր լինելը, այստեղ լսեցինք, իսկ այնտեղ բացահայտում է Աբրահամի հետ կապված, ինչպես ասացի, 4-րդ գլուխ 9-13։ Աբրահամի մասին է խոսք գնում. «Արդ այս երանությունը թլպատության վրա է, կամ թե անթլպատության վրա էլ է, որովհետև ասում ենք, թե Աբրահամի հավատքը արդարություն համարվեցավ»։ Արդ ինչպես համարվեցավ, երբ որ թլպատությունումն էր, թե անթլպատությունումը։ Ոչ թե թլպատությունում, այլ անթլպատությունում։ Ուրեմն Աբրահամը արդար հայտարարվեց երբ, ոչ թե թլպատությունից հետո, այլ մինչև թլպատությունը ինքը արդար հայտարարվեց։ Հետևաբար, եթե այսպես վերցնենք, Աբրահամը մյուս հեթանոսների պես, ովքեր չեն թլպատված, արդար հայտարարվեց, եւ եթե հեթանոսը առանց թլպատվելու հավատում է Հիսուս Քրիստոսի խաչի վրա կատարած գործին, նրա հավատքը արդարություն է ստեփվում։ Բայց թլպատությունը նշան ստացավ իր արդարության։ Ուրեմն Աբրահամը ոչ թե թլպատվեց դրանով արդար հայտարարվեց, այլ միչև թլպատվելն էր, որ ինքը արդար հայտարարվեց։ Արդ ինչպես համարվեցավ, երբ որ թլպատությունումն էր, թե անթլպատությունը, ոչ թե թլպատությունում, այլ անթլպատությունում, եւ թլպատության նշանն առավ իբրև արդարության կնիք, այն հավատքի, որ անթլպատությունումն էր, որ նա հայր լինի այն ամեն հավատացյալների, որ անթլպատությունից են, որ նրանց էլ համարվի արդարությունը։ Ինչպես տեսնում ենք, Պողոս առաքյալը նորից այստեղ շեշտադրում է անում եւ ասում. «Ահա ես Պողոսս ասում եմ ձեզ, Գաղատացի 5:2-ը, որ եթե թլպատվի, Քրիստոս ձեզ օգուտ չի անի»։ Ուրեմն հրեաները շփոթել էին սա եւ ծիսական այդ արարողությունն էին համարել արդարության կնիք։ Միայն այն բանի համար, որ իրենք թլպատվում են, իրենք իրենց մեջ արդեն հրճակում են իրենց արդար, եւ դրանից դուրս իրենք այլևս օրենքի գործերը կատարելու վրա շեշտադրում չէին անում։ Ծիսական այդ հատվածը իրենք անելով բավարար էին համարում, հետագայում նաև Գաղաթիայում Քրիստոսի աշակերտներ են համարում։ Եվ առաքյալն ասում է, որ դա չէ խնդիրը, այլ հավատքով արդարանալու հարցն է առաջինը։ Եվ դարձյալ վկայում եմ ամեն մարդի համար, որ թլպատվում է, թե նա պարտավոր է բոլոր օրենքը կատարելու։ Եվ խնդրեմ,
Galatya'm hangars meken martik mtatsenen vor piti anpayman thlpatven vor orenk'e kataren Աստծո ասացը եւ թլպատվելով իրենք համարում են իրենց արդարացված, բայց արի ուտես որ օրենքի գործերը չեն անում, մեղքի կյանք են ապրում։ Եվ Պողոս Առաքյալն ասում է, որ դարձյալ վկայում եմ ամեն մարդի համար, որ թլպատվում է, թե նա պարտավոր է բոլոր օրենքը կատարելու։ Եվ ինչ էր ստացվել։ Ստացվել էր, որ Գաղաթիայում ժողովուրդը թլպատվում էր, ասենք այդպիսի վարդապետություններ ընդունեն, բայց երբեք ուշադրություն չէին դարձնում սրա վրա, որ պետք է իրենք անպայման ինչ անեն, անպայման օրենքի գետերը կատարեն։ Եվ հենց այստեղ է խնդիրը, որ Պողոս Առաքյալն ասում է, որ Հիսուս Քրիստոսը ձեզ ազատել է օրենքը կատարելու պարտավորությունից, որպեսզի օրենքը ձեր կյանքում կատարվի Սուրբ Հոգու միջոցով։ Այսօր մենք այդ մասին խոսում ենք, չէ՞, Էլզակուիլ իրար հետ, և ես հենց այդ մասին էլ պատրաստվում եմ խոսել։ Ուշադրություն դարձրեք շատ կարևոր մի հատ հայտնության վրա, որ մենք այսօր Քրիստոսի աշակերտներս ունենք։ Երբեք օրենքը, որ քիչ առաջ ասացի, հոգևոր է, Աստված չի վերառել մարդու առջևից, բայց օրենքի մարդու կողմից ջանքն ու կատարելն է, որ մարդուց վերցրել է։ Եվ ասում է՝ դու չպիտի օրենքը կատարես, բայց օրենքը կատարվելու է քո կյանքում, բայց այդ օրենքը կատարվելու արդեն Աստծո Սուրբ Հոգու միջոցով։ Ամեն։ Եվ ահա այս հայտնությունն է, որ նրանք, ովքեր իրենց անվանում են շնորհքի տակ, պետք է հասկանան, որ սա չի նշանակում, որ 10 պատվիրանները, որ նույնպես օրենք էին կոչվում, դրանք չպետք է կատարվեն մարդու կյանքում։ Եվ հաճախ մենք ծիսական մասը օրենքի խառնում ենք Աստծո հոգևոր պահանջի հետ։ Եթե ասում են օրենքը հոգևոր է, ուրեմն մենք օրենքի այդ հոգևոր անվան տակ պիտի հասկանանք հոգևոր գործառույթները։ Եվ չպետք է մենք թափանցենք մի ոլորտ, որը մարմնին է վերաբերում կամ ծեսին է վերաբերում։ Հասկանում եք, ամբողջ խնդիրը սա է, որ շատ շատերը մտածում են, որ օրենքի տակ լինել կամ չլինելը նշանակում է ուղղակիորեն ինչ որ հին ուխտի ծիսական համակարգը կամ մերժել կամ չմերժել, մոռանում են նրա հոգևոր արժեքը։ Աստծո հոգին, ինչպես հին ուխտում, այնպես էլ նոր ուխտում երբեք չի փոխվել, և Աստծո հետ հարաբերվելու մարդու բարոյական չափորոշիչները չեն փոխվել։ Եվ դրանք միայն ու միայն հնարավոր են Աստծո հոգով անել, որովհետև ինչպես ասացինք, օրենքը հոգևոր է, և օրենքի հոգևորության տառն ու կետը կատարելը, չէ՞ որ օրինակի համար անանուխի, չամանի և այլն, այդ ամենի տասանորդ տալը հոգևորության հետ կապված հարց չի։ Այլ նոր գտակարանում արդեն ընծայի հարցը, որ մենք բարձրացնում ենք, մենք տեսնում ենք, որ Սուրբ Հոգին ինքնավորոշում տալու քո չափը։ Բայց եթե դու քո մամնավոր մտքով ես չափը որոշում, ինչքան պիտի տաս, ապա դու արգելում ես Սուրբ Հոգուն, որը եկել է, որպեսզի քո կյանքում առավելագույնը անի։ Նա պետք է առաջնորդի քո բոլոր գործառույթները, որոնք Աստուն են հաճել, իսկ եթե մեկը չափ է դնում, նա արգելում է Սուրբ Հոգու գործը, որը կարող է այդ տասանորդի կամ մեկ տասերորդի փոխարեն 5-10-րդ կամ էլ ասենք օրինակ ավելի քիչ է կամ ինչքան որ Սուրբ Հոգին առաջնորդի, և այսպես օրենքի վարդապետները, որոնք շնորհքի անվան տակ փորձում են այսօր էլ ցույց տալ, որ հին ուխտի ինչ որ կետեր պետք է ծիսական առումով կատարվի, նրանք չարաչար սխալվում են, և նրանք արգելում են բացահայտ Սուրբ Հոգու գործնեությունը մարդու կյանքում, և այստեղ մարդն է ակտիվ լինում, որովհետև մարդի ակտիվությունը գնում է դեպի 4 օրենքը կատարելու, իսկ Սուրբ Հոգին եկել է, որպեսզի մեզ դրանից ազատելով լավագույնին տանի։ Սրանք էլի մենք քննարկել ենք, և սրան չեմ ուզում այլևս անդրադառնալ։ Անցնենք առաջ։ Եվ դարձյալ վկայում եմ ամեն մարդի համար, որ թլպատվում է, թե նա պարտավոր է բոլոր օրենքը կատարելու։ Եթե մարդը կարող էր օրենքը կատարել, էլ ինչի էր Քրիստոսը գալիս։ Էլ ինչու մենք պետք է խոստովանենք, էլ ինչի Պողոս Առաքյալը պետք է ասեր, ինչ խեղճ մարդ եմ ես, ով պետք է ինձ ազատի այս մահկանացու մարմնից, որը ընդունակ չի Աստծո օրենքը կատարելու։ Խափանված եք Քրիստոսից, դուք որ օրենքով եք կամենում արդարանալ, շնորհքից են ընկած եք։ Ես ասել եմ, չէ՞, որ շնորհք բառը հաճախ մարդիկ շատ սխալ են հասկանում։ Շնորհքը միայն սա չէ, որ շնորհված է։ Ուշադիր լսեք, շնորհքը միայն սա չէ, որ Աստծո որդու Հիսուս Քրիստոսի շնորհիվ մենք այսօր փրկված ենք։ Շնորհքը երկրորդ մի բացատրություն էլ ունի, որ շնորհքը անձնավորություն է, և այն հոմանիշ է Սուրբ Հոգուն։ Հիշենք, որ գրված է, նրա շնորհած հոգովը մկրտվեցինք։
Աստծո հոգին կոչվում է շնորհքի հոգի։ Աստծո հոգին պարգևը, որ եկել է մեր մեջ, բայց նաև շնորհված է մեզ մի կարևոր նպատակի համար։ Ոչ թե մենք այդ պարգևով որ ուրախանանք, այլ որ մեր կյանքում ինքը ապրի մեր փոխարեն։ Դրա համար Պողոս Արաքյալը լավ հասկացած լինելով ասում էր, ապրում եմ ոչ թե ես, այլ Քրիստոսի մեջ։ Ուրեմն շնորհքի հոգին, ինքը հոգին նաև շնորհքն է, որ գրված է, որ Ապողոսը, երբ որ ինքը ճշմարտագույնս Ակյուղասի Պրիսկիլայի իրենց մոտ առնելուց հետո հասկացավ Սուրբ Գրքի խորհուրդները, ասել է, թե Սուրբ Հոգով մկրտվեց նաև, գրված է, որ ինքը շնորհքի հոգովը շատ ավելի օգտակար եղավ Աքայիայի աշակերտներին։ Շնորհքի հոգովը, այսինքն Աստծո հոգին է ներգործում մարդու մեջ հոգևոր կյանքն ապրելու բոլոր սկզբունքները։ Եվ Արաքյան ասում է, խափանված եք դուք Քրիստոսից, որը օրենքով եք կամենում արդարանալ, շնորհքից ընկած եք։ Սա նշանակում է, դուք արգելել եք Աստծո Սուրբ Հոգուն, որ գործի ձեր մեջ։ Աստծո Սուրբ Հոգուց ընկած եք և Քրիստոսից խափանված։ Քրիստոսից խափանված արտահայտությունը սա է նշանակում, որ դուք Հիսուս Քրիստոսին, չակերտավոր ասեմ մարդկային լեզվով, խռովեցրել եք և նա հեռացել է ձեր կյանքից։ Ըստ էության Քրիստոս Հիսուսն այլևս ձեր կյանքում չկա այս պահին։ Խափանված եք Քրիստոսից, որովհետև նրա հոգին է անարգվել ձեր կյանքում։ Դուք առանց Քրիստոսի հոգու ուզում եք օրենք կատարել։ Եվ շարունակում է, որովհետև մենք հոգով հավատքից ենք սպասում արդարության հույսին։ Ուշադրություն դարձրեք, եթե հոգին իմ մեջ վկայություն չանի և ինձ ամեն օր չասի, համբերիր, սպասիր, շուտով գալիս եմ, համբերիր, սպասիր, շուտով գալիս եմ, եթե Սուրբ Հոգին այս հույսը իմ մեջ չբերի, ես իմ մարդկայինով չեմ կարող երբեք Հիսուս Քրիստոսին սպասել։ Հենց Սուրբ Հոգին եկել է դրա համար, և գրվածն ասում է, որովհետև մենք հոգով հավատքից ենք սպասում արդարության հույսին։ Մենք Տեր Հիսուսին սպասում ենք հոգով, մենք Տեր Հիսուսին սպասում ենք հավատքով, և այդ հոգին է մեր մեջ ներգործում այդ արդարության հույսը, որ մեզ չի խաբելու, գալույավ, եթե մենք չունենայինք այդ հուսադրող Սուրբ Հոգու մխիթարական խոսքերը մեր կյանքում, մենք չենք կարողանա համբերել և սպասել իր գալստյանը։ Բայց գողություն Աստծո, որ այս վկայությունները մեր ներսից հոգին ասում է, ես երբ որ սա ասում եմ, տառացիորեն եմ ասում, ինչ որ ձեզ ասեցի, հոգին ասում է դրանք։ Եվ ուզում եմ, որ ձեր ամեն մեկի մեջ նույն հոգու ներգործությամբ նույն ձայնը լսեք, նույն խոսքը լսեք դուք։ Վասնզի Քրիստոս Հիսուսում է ոչ թլպատությունն է մի բան կարող, և ոչ անթլպատությունը, այլ հավատքը, որ սիրով գործում է։ Այսպիսով ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ երբ որ մենք Հիսուս Քրիստոսում ենք, այնտեղ այլևս մեր մտքով չի էլ անցնում ծիսական հարցերը, թլպատություն կամ անթլպատություն, այլ հավատքը, որ սիրով է գործի դրվում։ Եվ ուզում եմ այստեղ մի կարևոր բան նորից ասել։ Եթե մենք ասում ենք, օրենքի վաղճանը Քրիստոս է, և մենք ասում ենք, որ օրենքը դաստիարակ եղավ բերավ Քրիստոսին, ապա գիրը սպանում է, իսկ հոգին շինում է, մենք տեսնում ենք նաև, որ այստեղ խափանված է ինչը։ Ոչ միայն Քրիստոսից են խափանված և շնորհքից ընկած, և քանի որ Աստծո հոգին չի ներգործում, հետևաբար նրանց հավատքն էլ փուչուն այն է, որովհետև Սուրբ Հոգին կարող է մեր մեջ սփռել Աստծո սերը։ Եվ եթե գրված է հավատքը, որ սիրով է գործի դրվում, և այդ հավատքը սիրով կարող է գործի դնել միայն Սուրբ Հոգին, որովհետև Աստծո սերը մեր սրտերում սփռված է Սուրբ Հոգու միջոցով։ Եվ եթե դուք, ով գաղատասներ, մերժել եք հոգու ներգործությունը, ապա դուք երբեք էլ ձեր հավատքը սիրով չեք կարող գործադրել։ Ուստի մենք տեսնում ենք շարունակության մեջ Արաքյալը ասում է, այդ համոզումը նրանից չէ, որ կանչեց ձեզ, և այն, որ Տերը կանչել էր ձեզ, այն, որ ես ձեր մեջ քարոզել էի, դա նրանից չէր, Աստված չէր, որ այդպես ձեզ հրահանգել է, դա եկել են ուրիշ մարդիկ։ Մի քիչ խմորը բոլոր զանգվածը խմորեցնում է։ Այո, մի քիչ խմորը բոլոր զանգվածը խմորեցնում է, և մենք հիշում ենք, որ Տեր Հիսուսն ասում էր, որ զգուշ լինեն ինչից, զգուշ լինեն փարիսեցիների խմորից։ Եվ այստեղ ես ուզում եմ, որպեսզի դարձյալ մի քանի համարներ ընթերցենք Սուրբ Գրքից, Ֆիլիպեցից 3-րդ գլխի 1-ից 3-րդ համարները լսենք։ Ֆիլիպեցից թուղթ գնանք 3-րդ գլուխ 1-ից 3։ Այսուհետև իմ եղբայր,
Ուրախ եղեք Տերումը։ Միևնույն բաները ձեզ գրելը ինձ համար ձանձրություն չէ, բայց ձեզ ապահովություն է։ Զգուշ կացեք շներիցը, զգուշ կացեք չար մշակներիցը, զգուշ կացեք կրճատությունիցը, վասնզի մենք ենք թլպատությունը, որ հոգով պաշտում ենք Աստծուն, եւ պարծենում ենք Քրիստոս Հիսուսովը, եւ մարմնի վրա վստահություն չունինք։ Ատեսեք Գալատիայում այս անձիկ, որ եկել էին, ըստ էության, որ ասում է, մի քիչ խմորը, բոլոր զանգվածը խմորեցնում է, սրանք հենց այն մարդիկ էին, որ գալով ինչ էին արել, ընդամենը թլպատության վարդապետությամբ իրանց, այստեղ գրված է նրանց մասին Պողոսը շատ խիստ է խոսում, որ այսպիսի անձնավորությունը, զգուշ կացեք շների, զգուշ կացեք չար մշակների, զգուշ կացեք կրճատությունից, այսինքն թլպատությունից, վասնզի մենք ենք թլպատությունը, որ հոգով պաշտում ենք Աստծուն, եւ պարծենում ենք Քրիստոս Հիսուսովը, եւ մարմնի վրա վստահություն չունենք։ Մարմնի վրա են վստահության տարել եւ համոզել էին, որ միչեւ հրեա չդառնա, չեք փրկվելու։ Եվ անպայման դուք պետք է այս կանոնները կատարեք։ Եվ հիմա խնդրեմ, թլպատությունից հետո առաջ եկել մյուս հարցերը։ Իսկ որ հարցերն է առաջ եկել, 4-րդ գլխից Գաղատացի թղթի մենք կարդում ենք 10-11 անցած անգամ լսել ենք այդ մասին։ Օրեր եք զանազանում, ամիսներ եւ ժամանակներ եւ տարիներ, վախենում եմ ձեզանից, որ մի գուցե զուր տեղն աշխատեցի ձեր միջումը, Պողոս Առաքյալը ցավով ասում։ Ախր ես տենց բան ձեզ չեմ ասել, ով Գաղատացիներ, հիմա եկան ձեր մեջ թլպատեցին, հերիք չի, հիմա էլ տարել են արդեն երկրորդ օրինաց, թվոց գրքի, ղերտացից գրքի, հրեական օրենքների, հրեական ծեսերի, հրեական տոների շարքն են մտցրել ձեզ, և դուք հիմա ենթարկվել եք նաև դրանց։ Ինչ ցավալի երևույթ է սա։ Եվ Պողոսը ասում է, որ մենք մարմնի վրա վստահություն չունենք։ Երկրորդ Կորինթացից 11-րդ գլխում Պողոս Առաքյալը 11-19-րդ խոսքից այսպիսի բաներ ասում։ Վասնզի հոժարությամբ համբերում եք անմիտներին իմաստուն գոլով, որովհետև համբերում եք, եթե մեկը ձեզ ծառայեցնե, եթե մեկը ձեր բանն ուտե, եթե մեկը բան առնե, եթե մեկը գոռոզանա, եթե մեկը ձեր երեսին զարկե, անարգանքի համար եմ ասում, իբր թե մենք տկար էինք, և ինչ բանով, որ մեկը համարձակ է պարծենալ, անմտությունով եմ ասում, ես էլ եմ համարձակում։ Ուրեմն, սյուներ, այստեղ մենք ինչ ենք տեսնում։ Պողոս Առաքյալը խոսում է արդեն առաջի դարում գոյություն ունեցող առաքյալների, սուտ առաքյալների կամ սուտ գործիչների, գործնեության այնպիսի որակների մասին, որ հեռու չեն այսօրվա կյանքից։ Եթե դուք ուշադիր այսօր նայեք, եկեղեցիներում քիչ են նման սպասավորների վերաբերմունքները։ Ինչ է իր մեջ ներառում այդ վերաբերմունքը։ Հոժարությամբ համբերում եք անմիտներին, շատ զարմանալի է այս խոսքը։ Եկեղեցում հնարավոր է եկեղեցու առաջնորդը անմիտ կոչվի, եւ Պողոսը Գաղատիայի եկեղեցուն ասում է, ով անմիտ, Գաղատացիներ, քանի որ ձեր առաջնորդն անմիտ է, դուք էլ եք անմիտ։ Եվ շարունակում է, անմիտ են, հերիք չի, բայց եկեղեցու կողմից իմաստուն ու հանճարեղ են համարվում։ Եվ ես ուր զարմանալի չէ, որ հսկայական տասնյակ հազարավոր բազմություններ լայքեր են դնում այնպիսի քարոզների տակ, որ մնում ես ապշած ուղակե։ Ինչպես կարող է այդ քարոզիչի ասացի տակ ստորագրել, երբ որ բացարձակ հիմարություն ա ուղակի իր ասացը։ Հասկանում եք։ Եվ դու զարմանում ես ուղակի, թե ինչպիսի լսարան ունենք մենք, մենք հայ ժողովուրդ ես։ Ամենատարբեր հարանվանություններում նույն սազը նվագում են բոլոր տեղերում։ Եվ մարդկան զոմբիացրած լինելով, կարծես մանիպուլյացիայի ենթարկած լինելով, այդ ամբողջներին կարողանում են կառավարել ինչպես ուզում են։ Եվ Աստուծո խոսքն ասում է, եթե մեկը ձեր երեսին զարկե, եթե մեկը գոռոզանա, եթե մեկը ձեր բանն ուտե, եթե մեկը բան առնե, այո, մարդիկ մտածում են, որ ինչ որ այս երևույթներում իրենք իբր թե պատվի են արժանացնում իրենց սպասավորներին, սուպեր, այսպես ասած, կարգավիճակում դնում, այնքան են իրանցից բարձրացրել իրանց, որ սկի նրանց հասնելու որևէ ձիրքեր չունեն իրենք, ասում են նրանք մեր ռահվիրաներ են, մենք էլ գաջած ստրուկներ ենք, մենք պարտավոր ենք ենթարկվել, հովի ծառայությունը այսպես չպետք է լինի, հովիվը շարքային հավատացյալից ոչինչով տարբեր չէ, բայց եթե հովիվը այնպիսի պատվի է իրեն արժանացրել եկեղեցում, որ ինքը այնքան է բարձրացրել, որ իր հետևից հասնել անհնար է, սա արդեն այդ հավատացյալների կորուստն է։ Թեպետ իրենք այդպես ընդունել էին, անցած անգամ լսեցինք, որ Պողոս Առաքյալն ասում է, ինձ նմանվեք, ես էլ ձեր նման եմ։ Եվ ինքը զգուշացնում է, որ հանկարծ չլինի, որ դուք ընդունած լինեք ինչ-որ մեկի, իր կարգավիճակը այնքան բարձր կարծելով,
Եվ Պողոս Առաքյալն էլ ասում է, որ հանկարծ չլինի մեկը ին վրայով ես, ամտեղի տեղը շատ մեծ պարծանք ունենա ին վրայով ես։ Եվ ընդհանրապես ասում է, ձեզանից ոչ մեկը մարդով թող չպարծենա։ Ոչ մեկը իր հովով չպարծենա, ոչ մեկը իր եկեղեցու առաջնորդով չպարծենա։ Բայց ահա այ հայտնվել են այսպիսի անձնավորություններ, ինչ որ կարգ են դրել եկեղեցուն, եւ այդ կարգին ենթակա է եկեղեցու անդամը, եւ իր ակնածանքը այնքան է կուրացրել հովի նկատմամբ, որ ինքը չի էլ տեսնում, որ հովը արդեն Աստծո խոսքից հեռու բաներ է խոսում, իսկ ինքը կուրորեն կատարում է նրանք։ Եվ այսպես, երբ որ մենք ուսումնասիրում ենք Պողոս Առաքյալի ընդհանրապես թղթերը, մենք տեսնում ենք ձեռագիրը նույնն է։ Պողոսը երբեք ու երբեք անտարբեր չի անցնում այս երևույթների կողքով, եւ ինքը ուղղակիորեն խիստ է արտահայտվում, ինչպես որ իրան Աստծո հոգին առաջնորդում է։ Եվ Առաքյալն ասում է. Ես ձեզ վրա հույս ունեմ Տերովը, որ ուրիշ բան չեք մտածի, ես ձեզ խրովեցնողը դատապարտություն կքաշե, ով է, որ լինի։ Կապ չունի, ինչ աստիճանի եկեղեցու ծառայություն անող է, եթե եկեղեցուն որևէ մեկը գայթակղության պատճառը եղեն, անշուշտ դատապարտություն պիտի քաշե և կապ չունի իրա դիրքը, իրա պաշտոնը, իրա եկեղեցուն պատվելի համարվելը։ Բայց ես եղբայր, եթե տակավին թլպատություն եմ քարոզում, էլ ինչու համար եմ հալածվում, ուրեմն խաչի գայթակղությունը խափանված է։ Ուշադրություն դարձրեք, թե գաղաճայում ինչպես էին համոզել, որ թլպատել է։ Ինչպես էին համոզել, կարող եք ասել։ Բայց ես եղբայր, եթե տակավին թլպատություն եմ քարոզում, էլ ինչու համար եմ հալածվում։ Այստեղ Առաքյալը գաղտնիք է բացում։ Գաղաճայում թլպատության վարդապետությունը ընդունել են մի պարզ պատճառով, որպեսզի չհալածվեն։ Եվ այդ մասին Պողոս Առաքյալն ասում է, նույն Գաղատացի թղթի 6:11-ից լսենք. Տեսենք, թե ինչպիսի գրերով գրեցի ձեզ իմ ձեռով, որոնք որ կամենում են հաճո երևել մարմնի կողմանե, նրանք ստիպում են ձեզ, որ թլպատվիք, միայն որ Քրիստոսի խաչի համար չհալածվին։ Ուրեմն Գաղատիայում եկել ասել էին, որպիսի չհալածվեք, եկեք թլպատվեք, որովհետև Փարիսեցիները ամենուր շրջում էին, և Գաղատիայում, Փոքր Ասիայի բոլոր եկեղեցիներում, չէ՞ որ Գաղատիան Փոքր Ասիայում էր գտնվում և Հրեաստանից շատ հեռու էր, և Սփյուռքի բոլոր ժողովարաններում, հրեաները որտեղ որ ապաշխարում էին, Փարիսեցիները կրնկակոխ հետապնդում էին Պողոս Առաքյալի հետքերով, և գնում էին այդ ժողովարաններում, ասում էին, որպեսզի դուք հռոմեական կայսրության կողմից և իշխանավորների կողմից չհալածվեք, թլպատվեք ընդամենը, մենք ձեզ կպաշտպանենք։ Ուրեմն, այսպիսով Գաղատիայի եկեղեցին ընդունում էր Փարիսեցիների, հրեաների թլպատության վարդապետությունը միայն նրանց շուքի տակ մտնելու համար, որպեսզի սրանք էլ իշխանություններին համոզեն, որ էլ չհալածեք իրենց։ Նրանք մեր նման հրեական, հուդայական օրենքը կատարողներ են դարձել։ Ուրեմն սա նահանջ էր։ Սա ոչ միայն նահանջ էր, այլ ինչ որ իմաստով ուրացում էր։ Տարբեր ժամանակներում չհալածվելու համար տարբեր միջոցներ է ձեռք առնվել, և եկեղեցին տարբեր առումներով է, որ արթնության գնացած եկեղեցին ինքը նահանջել է, և երբ որ ինքը նահանջել է արդեն, դրանից հետո այլևս էլ հնար չի եղել որևէ մեկը, որ կարողանա արդեն արթնանալ, որովհետև եկեղեցին բռնել է այսպես կոչված մահացման ճանապարհը։ Հետագայում տարիներ հետո արդեն Աստված նորից ինչ որ մի նոր արթնություն, եթե բռնկեց այդ երկրում, բռնկեց, ապա եթե ոչ, իհարկե ցավալիորեն։ Հիմա երբ որ մենք անցնում ենք առաջ, մենք տեսնում ենք նաև հետևյալը, որ Պողոս Առաքյալը այսպիսի գործիչների համար ասում է շահունակության մեջ. ստիպում են ձեզ, որ թլպատիք, միայն որ Քրիստոսի խաչի համար չհալածվեն, որովհետև այն թլպատվածներն են, իրենք էլ օրենքը չեն պահում։ Ուրեմն սա մի հատ ձևական ստորագրություն էր իշխանությունների հետ կարծես, որ չհալածվեն, բայց ոչ թե օրենքը կատարելու նպատակով էր, որովհետև այն թլպատվածներն են, իրենք օրենքը չեն պահում, այլ կամենում են, որ դուք թլպատվեք, որ ձեր մամնովը պարծենա։ Այո, շատ հաճախ եկեղեցու կարգ ու կանոնը ընդունողները, ովքեր որ եկեղեցու կարգ ու կանոններն ընդունում էին, այսպիսի անձնավորությունները ըստ էության, դրանց հովիվները, մյուս եկեղեցներում պարծենում են իրենց եկեղեցու անդամների թվականակով, որ ահա որ այսքան թիվ ունենք, այսքան մարդիկ են ապաշխարել, և այդ ապաշխարած մարդկանց թվականակով կամ իրենց եկեղեցու կարգին ու հնազանդողներով, կարգին նորից եմ կրկնում և ոչ թե Քրիստոսին, պարծենում էին։ Եվ այսօր դու գիտեք, որ շատ եկեղեցներ հենց այդպես էլ հիմնավորում են,
թվականակը հաշվի առնելով ասում են, բայց եթե օրհնված չեն, ինչի՞ մեգա եկեղեցների հովիվներ են։ Մենք գիտենք արտասահմանում մեգա եկեղեցները թե ինչպես են այսօր իրենց դրսևորում արդեն։ Մենք շատ լավ տեսնում ենք, թե ինչ էվոլյուցիոն պրոցես անցավ Ամերիկայում, Եվրոպայում հոգեգալստական շարժումը, եւ այսօր հասել են նրան այդ մեգա եկեղեցները, որ սահմաններ են բավականին անցել, չեմ ուզում արդեն դրանք մանրանալ։ Սակայն ինձ կավլիցի պարտենալ, բայց միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչովը։ Անգամ Պողոս Առաքյալը ասում է, որ եթե նույնիսկ իր եկեղեցու անդամների թիվը շատ մեծանա, 100,000-ի էլ դառնա, չգիտեմ ինչքան, Պողոս Առաքյալի պարծանքը այդ եկեղեցու բազմականակությունը չի։ Նրա միակ պարծանքը սա է, որ ինքը Քրիստոսի հետ խաչված է, բայց մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչով, որ նրանով աշխարհն ինձ համար խաչված է, ես էլ աշխարհքի։ Հետևաբար նրա պարծանքը իր գործը չէ։ Շեշտում եմ, հոգևոր անձը չի կարող պարծենալ իր հոգևոր գործունեությամբ։ Այնտեղ միտեղ ընդամենը իրան ասում է, որ ես ստիպեցիք, որ պարծենամ, բայց մամնավոր ձևով խոսում է, բայց երի ինքը այսպես ասած հավեսով չի ներկայացնում, որովհետև շատ շատերը, երբ որ գալիս են քարոզում են, սկզբում ներկայացնում են, թե իրենք ովքեր են և ինչքան մեծ գործեր են արել Տիրոջ համար։ Փողոսի սովորության մեջ դա չկար։ Որովհետև Քրիստոս Հիսուսում ոչ թլպատությունը մի բան է, ոչ անթլպատությունը, բայց նոր արարածը։ Եվ այն ամենը, որ այս կանոնի համեմատ են վարվում, խաղաղություն լինի նրանց վրա և ողորմություն։ Եվ Տերն ասում է. Նոր արարած ես, հանգիստ եղիր, խաղաղ եղիր, մի շփոթվիր քո շրջապատով, այդ նոր կանոններով, և Աստված քեզ ողորմություն կանի, կպահի քեզ։ Խաղաղություն լինի նրանց վրա և ողորմություն և Աստծո Իսրայելի վրա։ Հետարքիր բան։ Պողոս Առաքյալը շատ հրաշալի մի հատ այսպես մեջբերում անում, թե խաղաղություն լինի նաև Աստծո Իսրայելի վրա։ Ինչպես հասկանանք այս Աստծո Իսրայել արտահայտությունը։ Ընդհանրապես, երբ որ մի անգամ մենք խոսել ենք, թե ժամանակակից Իսրայելը և հոգևոր Իսրայելը իրարից տարբերություն ունեն, թե ոչ, ընդհանրապես գոյություն ունի հոգևոր Իսրայել, թե ոչ, շատերը մերժում են, որ գոյություն չունի հոգևոր Իսրայել տերմին։ Մինչդեր դա իրական է, դա գոյություն ունի, և մենք Սուրբ գրքում դա տեսնում ենք։ Եվ Պողոս Առաքյալը 9-րդ գլխում Ռոմեացիից թղթի 6-րդ խոսքում ասում է, Ռոմեացիից 9-րդ գլուխ 6-րդ խոսք. Բայց ոչ իբր թե Աստծո խոսքը գետին է ընկել, որովհետև ոչ թե ամենքը, որ Իսրայելիցն են, նրանք են Իսրայելը։ Ես ձեզ ասել եմ, որ ներկայիս Իսրայել պետությունը արեստացին պետություն է։ Եվ հոգևոր աչքերով, երբ որ մենք ուշադրություն ենք դարձնում, Պողոս Առաքյալն ասում է այդ մասին, որ այո, գոյություն ունի հոգևոր Իսրայել, և ինքը ասում է, որ նա չէ հրեան, որ դրսևանց է, այլ կերպ նա չէ Իսրայելը, ով որ իրան դրսևանց ցույց է տալիս օրինապաշտ, այլ գրվածն ասում է, և այն ամենը, որ այս կանոնի համեմատ են վարվում, որ կանոնի համեմատ, Քրիստոսի ազատության օրենքով, Քրիստոսի Սուրբ Հոգու ներգործությամբ, խաղաղություն լինի նրանց վրա և ողորմություն և Աստծո Իսրայելի վրա։ Աստծո Իսրայելի վրա դա արդեն այն սուրբերի ժողովքն է, որ Տերը իրենց ճանաչում է որպես Աստծո Իսրայել։ Եվ Առաքյալը այնուհետև նորից կրկնում է ու ցավալիորեն վերջում ավարտում է կարծես հոգոց անելու։ Ես Պողոսին այս վերջի տողերը գրելիս, հոգոց այս ընդհանրապես թուղթը գրելիս, ես հասկանում եմ Պողոսին զգացմունքները, և նա հոգոց երկու անգամ մինիմում հանել է, երբ որ առաջին անգամ ասել է, վախենում եմ ձեզանից, որ մի գուցե զուրտեղն աշխատեցի ձեր միջումը, և երկրորդ տողը սա, որ սրանից հետո թող մեկը չաշխատեցնե ինձ, որ ես կրում եմ Տեր Հիսուս Քրիստոսի վերքի նշանները իմ մարմնի մեջ։ Տեր Հիսուս Քրիստոսի վերքի նշանները կրում է Պողոս Առաքյալը իր մարմնի մեջ։ Սա ինչ է նշանակում, որ այո, Պողոս Առաքյալը թուղթը գրում է ինչպիսի իրավիճակում, ինչպիսի զգացումով, ինչ եք կարծում։ Սրանից հետո թող մեկը չաշխատեցնե ինձ, որ ես կրում եմ Տեր Հիսուս Քրիստոսի վերքի նշանները իմ մարմնի մեջ։ Ապա Պողոսը ինչ է ուզում սրանով ասել։ Այո, 39 հարվածներ կերել ամեն ինչից։ Շատ ճիշտ է, Կողոսացից առաջի գլխի 21-24-ն է լսենք, և ես ընդհանրացնեմ այդ համարը։ Մենք կարդում ենք,
Ավելի ճիշտ 24 կոշկից, ճիշտ է, վերևից կընթերցեինք, բայց 24-ից։ Հիմա ուրախ եմ իմ չարչարանքներումը ձեզ համար, որ լրացնում եմ Քրիստոսի նեղությունների պակասը։ Ուշադրություն, հիմա ուրախ եմ իմ չարչարանքներումը ձեզ համար, որ լրացնում եմ Քրիստոսի նեղությունների պակասը իմ մարմնումը։